այսօր մեր հյուրերն են տարածաշրջանային հարցերով փորձագետ Ջապան Սարգիս Հարսպանյանը, Տիգրանակերտցի Էրդալ Մերջանը և վերջերս Պոսից Հայաստան տեղափոխված արդեն 1 տարի Իսահակ Փայլանը. Տիգրանակերտից Էրդալ Մերջանը մոդենալով ինձ ասեց, ես ուզում եմ գնքվել Հայաստանյանց առաքելական Սուրբ Եկեղեցում և ստանալ Փարամազ անունը։ Փարամազը, ինչպես գիտեք, սոցիալ-դեմոկրատ Հնչակյան գուսակցության 128-ամյա մայր գուսակցության, ուրեմն առաջնորդ մարդն է, որ իր 19 ընկերներով հետ Իստանբուլ Կոնստանդնուպոլիս Թալատ Փաշայի կողմից կախաղան բարձրացվեց 1915 թվականի 15 հունիսին, 20 կախաղանները հայտնի։ Ուրեմն ինքը գարտացել էր Փարամազ քիրքը, շատ դարված էր Փարամազի անձով, ասում էր իմ անունս ինչու պիտի Էրդալ լինի, ես ինչու պիտի այս ինքնությամբ ապրել, ես ուզում եմ կնկվել վերա դառնալ իմ արմատներին և այլն։ Օգոստոսի 6-ին, ժամը 6-ին Հակոբ Պարոնյանի անվան թատրոնում նշվում էր 20 գախաղանների գախաղան բարձրացման հենց 100-ամյակը, 100-երորդ տարելիցը, որտեղ Էրդալը ներկա էր, Հրանուշ Հակոբյանը ներկա էր և այդ Հնչակյան գուսակցության այդ նախաձեռնության ընթացքում Դիգին Հակոբյանը վեր բարձրացավ PM, հայտարարեց բոլորին, հերոստալիքները նկարեցին, եթեր գնաց, որ մեր մեջ է գտնվում մի անձնավորություն, մեր պատմական Տիգրան Մեծի հիմնադրած Տիգրանակերտ քաղաքից, Էրդալ Մերջան, որը վաղը գնկվելու է Հայաստանում, այսինքն ամսու 7-ին, և ստանալու է Փարամազ անունը, Մատեոս Սարգսյանը, ամբողջ դահլիճը ոգևորված, հուզված և այլն, այսպես։ Հրանուշ Հակոբյանը մինչև իր խոսքը ավարտելը ինձ մոտեցավ դերսի մի հայերի միության, ուրեմն վարչական անդամներից երկուսը, ասեցին, բացի այդ Տիգրանակերտցի հայդաղայից, մեր մոտ կա երկու աղջիկ դերսիմցի, երկուսն էլ երիտասարդ աղջիկ, նրանք ևս որոշել են գնքվել Հայոց եկեղեցում, կարելի է Դիգինին հորդորենք, որ նա ևս այս տղայի հետ միասին գնքվի, ոչ մի խնդիր չի, կամ մոտեցա Դիգին Հրանուշ Հակոբյանին, ընդառաջեց, իր երկու դեղակալներ իր գողն էին, պարոն Մելիքյանը և պարոն Սրապյոնյանը, ասեց վաղը և հետ առավոտ 9-ից մինչև 10 Սարգիսի հետ կգաբնվեք, այս երեք անձի գնքման հարցը Էջմիածնի հետ անմիջապես պայմանավորվեք և ուրեմն առավոտյան իմ հետ ոչ ոք չգաբնվեց, մինչև ժամը 1-ը ես ինքս գաբնվեցի փոխնախարարների հետ, ասի ցայն չեք անում այս մարդկանց ավտոբուս ու այդ դերսիմցիները ժամը 5-ին պետք է մեկնեին, ամբողջ մի ավտոբուս սպասում է գնքման այդ երկու աղջիկը, բա մինչև հիմա խնդիրներ կար, մենք չենք կարողացել թեր հասնել այդ բանին, հասկացանք, որ մի հատ այդպես խնդիր է, որ երևի դարձել է հայկական հարց այս երեք անցած Հայաստանյան առաքելական Սուրբ Եկեղեցում մկրտությունը։ Ուրեմն Էջմիածինը արդյունքում իր բոլոր հիերարխիայով անցանք, ուրեմն այստեղի առաջնորդարանը Արարատյան թեմը, Մայրաթորը, Թիվանաբեդը, Հայրարշակը, Քավազանագիրը ու հասանք Կիստավոցք, որտեղ հանգստանում է այժմ Կարեկին երկրորդ կաթողիկոս ամենայն հայոց վեհապար դերը, և կաթողիկոսը մերժեց Կիստավոցքից, ասեց չի լինելու այդ կնունքը, մեզ պատասխանում են, որ պատճառը մենք չենք, պատճառը Հայաստանը չէ, ով է պատճառը, պատճառը Արամ Աթեշյան սրբազանն է, որ այժմ Կոնստանդնուպոլսո Բադրիարքության, Մեսրոպ Մուտաֆյան Բադրիարքը, որ վադարող չէ, փոխանորդն է հանդիսանում, դեղաբահը, մեզ Մայրաթորի Թիվանաբեդը բացատրում է, որ Արամ Աթեշյան սրբազանը շրջափերական է ուղարկել Մայրաթոր, որ եթե հանգարց Թուրքիայի Հանրապետության քաղաքացի անդիսացող մարդիկ կան Հայաստանի Հանրապետություն և փորձեն գնքվել, նրանց պետք է մերժել, եթե պիտի գնքվեն, ապա իր համաձայնությունն է բարդատիր, ինչու անհասկնալի է, և ասել է, որ այստեղ ինձանից է սովորել, թե երկու փոխնախարարանի թեման, որ Թուրքիայի Հանրապետության անձնակրում նշված է, որ իրենք իսլամ են, ես ինքս մինչև վտարվելս Թուրքիայի Հանրապետության քաղաքացիությունս գրել եմ այս անձնակիրը, Թուրքիայի Հանրապետության անձնակրում ոչ մի գետ չի գա, որտեղ գրոնը նշվում է, ոչ մի գետ, Արամ Աթեշյանը կամ ով է Կոնստանդնուպոլիսը, հասկացանք, որ այսպես ասած մեր երկու նվիրապետական աթոռներից մեկն է, Երուսաղեմ և Կոնստանդնուպոլիս, բայց ինքը ով է, որ պիտի կարողանա ազդի Մայրաթորի վրա, պիտի կարողանա ազդի, այսպես ասած, նորին Սուրբ Օզուտյուն դեր Կարեկին երկրորդ ամենայն հայոց կաթողիկոսի Գիստավոցքից նիետ ասելում, այս տղան Արեմտյան Հայաստանի անձնակիր է գրում մի հատ, ով Բաթերմենիստան Քիմի Սենյանն է, իր Արեմտյան Հայաստանի
ուրեմն անսնակրում իր անունը գրել է դվել Մատթեոս Բաշտա ülkemin güzel güzel insanlarına para Նախ ասում եմ ուզում եմ իմ երկրի մաքուր մարդկանց մաքուր հայությանը բարևել ողջունել Bu sözlerimin tamamını hayca söylemek isterdim Շատ կուզենայի ամբողջը իմ մայրենի լեզվով հայերենով ասել Bundan dolayı özür diliyorum Նախ ներողություն եմ խնդրում որովհետև չեմ դիրաբեդում հայերենին